Թուրքիայի զինված ուժերն օթային հարվածներ են հասցրել Սիրիայի եւ Իրաքի հյուսիսին։ Դրանից հետո էլ Թուրքիայի պաշտոնական նախարարությունը Թվիտերում մի հաղորդագրություն է տարածել լակոնիկ գրելով. «Հաշվահարդարի ժամը եկել է»։ Թուրքիայի ռազմական գերատեսչությունը հայտարարել է, որ գործողությունը իրականացվել է ՄԱԿ-ի կանոնանդության համաձայն։ Ըստ թուրքական ԶԼՄ-ների, հարձակմանը ներգրավված են եղել ավելի քան 50 ինքնաթիռ եւ 20 անօթաչու թռչող սարք։ Սա ըստեղությամբ պատերազմ է։ Թուրքական զինուժի Իրաքում եւ Սիրիայի հյուսիսում հարձակման հիմնական թիրախը ըստ թուրքական կողմի քրդերի դիրքերն են եղել։ Գերմանական Deutsche Welle-ն հղում անելով Թուրքիայի պաշտպանության նախարարությանը գրում է, որ գործողությունն ուղղված է եղել քրդական աշխատավորական կուսակցությանը եւ նրա ռազմական թևի YPG-ի դեմ։ Թուրքական կառավարությունը հենց այդ երկու ուժերն է մեղադրում Ստամբուլի վերջին ահաբեկչական հարձակման իրականացման մեջ, որի հետևանքով զոհվել էր 6 մարդ, վիրավորվել եւս 31-ը։ Արդեն պարզ է, չէ՞, թե որն էր Թուրքիայի կողմից սեփական քաղաքներում պայթյուններ կազմակերպելու նպատակը։ Քչերն են հավատում, որ Ստամբուլի պայթյունն օրինակ կազմակերպել է քրդերի կողմից։ Բազմաթիվ փորձագետներ էին փաստում, որ Թուրքիան ուղղակի հող է նախապատրաստում Իրաքում ու Սիրիայում նոր լայնամասշտաբ գործողություններ իրականացնելու համար։ Էրդողանն այժմ պիտի անի ամեն ինչ, ինչև ընտրություններն իր վարկանիշն առավելագույն բարձրացնելու համար, ու այդ նպատակին հասնելու համար էլ ինքը չի խնայելու ոչ իր հայրենակիցներին, ոչ էլ իհարկե Իրաքում ու Սիրիայում ապրող բազմաթիվ տասնյակ ու հարյուրավոր խաղաղ մարդկանց կյանքեր։ Ինչև է, Մեծ Բրիտանիայում գործող մարդու իրավունքների սիրական դիտարանի տվյալներով Սիրիայի հյուսիսում քրդերի դիրքերի ուղղությամբ օթից արձակված հետևանքով օթից արձակման հետևանքով կան իհարկե զոհեր ու վիրավորներ, միայն Սիրիայի հյուսիսում կառնվազն 12 զոհ։ Իսկ թուրքական CNN Թուրքիա ռուսաընկերությունը հայտնել է, որ հարձակման թիրախում եղել են Կոբանին, որը մինչ օրս գտնվում է քրդական ուժերի վերահսկողության ներքո։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը բացի այն, որ բացահայտ խոսում է վերահսկողության մասին, նաև հայտարարում է, թե իբր այդ ռազմական գործողությունը, իսկ ավելի անկեղծ լինենք, չարտարածված ագրեսիան ու պատերազմական գործողությունները սպանդը իրականացվել է իբրև ինքնապաշտպանության իրավունքների համապատասխան, որոնք երաշխավորված են ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածով՝ Իրաքի եւ Սիրիայի հյուսիսում ահաբեկչական հարձակումների վերացման, սահմանների անվտանգության ապահովման եւ ահաբեկչության աղբյուրների ոչնչացման նպատակներով։ Սա Թուրքիայի պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրության մեջ էր ասված։ Հիշեցնենք, որ մի քանի օր առաջ Ստամբուլի Իստիքյալ զոհաշարժային փողոցում պայթյուն էր տեղի ունեցել, որի հետևանքով զոհվել էր 6 մարդ։ Ավելի ուշ փողոցն ամբողջությամբ փակվել էր, երկրորդ պայթյունի ռիսկի պատճառով շարվել էին Թուրքիայի դրոշներ, չգիտես ինչու, փակվել էր նաև մոտակայքում գտնվող Թաքսիմ հրապարակը։ Քաղաքի դատախազությունը պայթյունը որակել էր որպես ահաբեկչական գործողություն, բայց քանի որ որակումները տալիս են թուրքական իշխանությունները, ապա դժվար է հավատալ դրանց իսկությանը։ Ավելի ուշ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հայտարարել էր, որ ձերբակալվել է պայթյունի կազմակերպման մեջ կասկածվող կինը, ըստ թուրքական կողմի նա Սիրիայի քաղաքացի է։ Գերատեսչության տվյալներով կինը կապ է ունեցել Թուրքիայում արգելված քրդական աշխատավորական կուսակցության հետ։ Սա էլ չակերտավոր հիմք այս անմարդկային գործողություններն իրականացնելու խաղաղ սիրացիներին եւ իրաքցիներին եւ նաեւ քրդերին սպանելու համար։ Նման ձեռագրեր ունեն նաեւ այլ տոտալիտար, ավտորիտար հասարակարգեր ունեցող տերությունները եւ դրանք հայտնի են, բայց ինչևէ։ Այդ այսպես կոչված օթային գործողության արդյունքում որոշ տվյալներով 89 թիրախ է խոսվել, որոշ տվյալներով 90 թիրախ է ոչնչացվել, թուրքական օթուժը ավելի քան 25 հարված է հասցրել հյուսիսային Իրաքում եւ Սիրիայում։ Այս ֆոնին էլ Իրանի իսլամական հանրապետությունում հայտարարել են, որ տարածաշրջանի եւ հյուսիսարևմտյան սահմանային նահանգների բնակիչների անվտանգությունը դիտարկում են որպես կարմիր գիծ, ասել է, թե արդեն գնում են գործողությունների եւ Թեհրանում որոշում են կայացրել ուժեղացնել երկրի հյուսիսարևմտյան սահմանները ելնելով ահաբեկչության վտանգի բարձր հավանականությունից։ Երեկ Իրանի քրդաբնակ Մահաբադ քաղաքում ռազմական դրություն է սահմանվել, ըստ կապակցությամբ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ ստորաբաժանումների Մուսաբեն Ջաֆար բրիգադը շարժվել է Մահաբադ քաղաքի փողոցներով, ըստ էության ցուցադրելով պաշտպանության իր պատրաստակամությունը։ Որքանով են այս գործընթացները փոխկապակցված մեզ հետ, արդյոք Իրաքի ու Սիրիայի նկատմամբ ուղիղ հարձակումն ուղղակի հարձակում է Իրանի վրա։ Ինչու, ով եւ որ նպատակով է լարում իրավիճակը գլոբալ տարածաշրջանում, եւ արդյոք մենք չենք կարողանալու խուսափել այս մեծ աղետից, կախված է նաեւ
երևի թե մեզնից։